Ողջույն բոլորին։ Բարի գալուստ Վինո-Վինո ընկերության YouTube-յան ալիք, որը որակյալ գինիների եւ համեղ ուտեստների մասին է։ Ինչպես գիտեք, գինին ամենահին ալկոհոլային խմիչքն է, որ երբեւե գոյություն է ունեցել։ Եվ եթե դուք ամենահին ալկոհոլային խմիչքի գինը սիրահար եք եւ ցանկանում եք գինիները ճիշտ համադրել Երևանի ռեստորանների ձեր սիրած ուտեստների հետ, ապա մնացեք մեզ հետ եւ մենք ձեզ համար կբացահայտենք որակյալ գինիների համտեսի եւ համեղ ուտեստների համադրության գաղտնիքները։ Ես Արմինե Գևորքյանն եմ եւ ձեզ հետ միասին սկսում ենք մեր հաղորդաշարը Վինո-Վինո ընկերության հետ ծանոթությունից։ Գնացինք։ Վինո-Վինո ընկերությունը հիմնադրվել է 2015 թվականին։ Այն հանդիսանում է գինիների եւ ոգելից խմիչքների խոշորագույն ներմուծողը եւ ներկայացուցիչը Հայաստանում։ Վինո-Վինոն միջազգային խոշոր ընկերություն է, որն ունի մասնաճյուղեր ոչ միայն Հայաստանում, այլև Բելարուսում, Ուկրաինայում եւ Վրաստանում։ Այսօր մենք գտնվում ենք Վինո-Վինո ընկերության Պարոնյան 28/1 հասցեում գտնվող խանութ սրահում։ Այն ամենօրվա է հաճախորդների համար։ Իսկ Վինո-Վինո.am առցանց խանութը գործում է Երևանում անվճար առաքումով։ Այստեղ ներկայացված են լավագույն գինիները ամբողջ աշխարհից. Ֆրանսիական, իտալական, իսպանական, չիլիական, ավստրալիական, ամերիկյան, մի խոսքով, դուք ասեք երկիրը, մենք առաջարկենք գինին։ Այստեղ միշտ կան նորություններ, հետաքրքիր առաջարկներ եւ գրավիչ զեղչեր։ Ոգելից խմիչքների տեսականին նույնպես մեծ է։ Ի դեպ, Վինո-Վինո ընկերությունը հանդիսանում է Երևանի կոնյակի գործարանի պաշտոնական ներկայացուցիչը։ Այստեղ առկա է լեգենդար Արարատ կոնյակների ամբողջ տեսականին։ Այնպես որ բարի գալուստ Վինո-Վինո գինիների եւ ոգելից խմիչքների մասնագիտացված խանութ սրահ։ Այսօր այսքանը։ Հիշեցնեմ, որ արդեն մեր հաջորդ հանդիպմանը մենք կհանդիպենք Երևանյան լավագույն ռեստորաններից մեկում փորձելու յուրահատուկ գինիներից մեկը։ Ի դեպ, որպեսզի բաց չթողնեք մեր տեսանյութերը, պարզապես բաժանորդագրվեք մեր YouTube-յան ալիքին, հետևեք մեր սոցցանցերում եւ կիմանաք գինիների մասին ամենահետաքրքիրը։ Տեսանյութի մեկնաբանություններում կարող եք գրել ձեզ հետաքրքրող հարցերը, որոնց մենք կանդրադառնանք մեր հաջորդ հանդիպումների ընթացքում։ Եվ հիշեք, գինի սիրելը եւ խմելը արվեստ է։ Կհանդիպենք